Պարուհի Սոնա Եսայանն ինստագրամի էջում հրապարակել է լուսանկար Գրիգի հետ և մակագրել։ Երկար ժամանակ է սոցիալական կայքերում «Պասիվ» ու դա ունի իր բացատրությունը։ Մի օր կպատմեմ, ինչու էի կորել։ Այնքան հրաշալի նորություններ ունեմ, որոնցով շուտով կկիսվեմ հատ առ հատ։ Սոնան չի մանրամասնել, թե ինչ նորությունների մասին է խոսքը։ Նշենք, որ Սոնայի հղիության մասին դուրերը միշտ քննարկման կենտրոնում են, ինչը նյարդայնացնում է Պարուհուն։